կարևցեց Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Արցախի TV ալիքը ընդրադարձած Արևմտյան Հայաստանի դերսիմ հայ հարթակին։ Արցախի քարահունչին առանց ընդջվելու գշարունակ է արարել իր հայրենիքին մեջ համայնքաբեր։ Շամշիկը կվերականգնի Արևմտյան Հայաստանի մշակութային հարստությունը, դարազները։ Կոստանդու Բորիսի մեջ տպագրված ամենահին թերթը հայերեն լեզվով է։ Բաքվի հարձակումներու հետևանքով 91,000 քաղաքացի տեղահանված է Արմեն Ղազարյանը մագի խորհրդին։ Թուրքերեն լեզվով լույս տեսած թերթը հիշատակած է հայ հերոսներ Անտրանիկին, Լեոնիդաս Կալցյանին, Մոնտե Մելքոնյանին։ Ներքին Քեդաշենի մեջ հայտնաբերված են անտիկ շրջանի արարգաներ, Զնդուկ մանկավարժական աղբյուրներ արևմտահայերենով գայքը։ Արտա TV YouTube-յան ալիքը հարցազրույց ունեցած է դերսիմ հայ հարթակի անդամ Արեք Քարայի հետ։ Ով զրույցի ընթացքին պատմած է իրենց կազմակերպության ձավալած գործունեության, ապակա ծրագիրներու և առհասարակ դերսիմ հայ հարթակի գլխավոր նպատակի մասին։ Ինչպես նախկին ժամանակ տեղեկացուցինք, հարթակը կսպավի Արևմտյան Հայաստանի դերսիմ նահանգի հայ բնակիչներու դնդեսական և սոցիալական կյանքն ավելի քունեղ ու փոխանցակալից դարձնելու ուղղությամբ կատարվող տարբեր աշխատանքներով, այդ թիվին բիզնես աջակցությամբ։ Ինչպես կտեսնենք, դերսիմ հայ հարթակի գործունեությունը ավելի լայն արձագանքի կհասնի ոչ միայն բռնազավթված Արևմտյան Հայաստանի մեջ, այլ նաև կհավակնի ընդլայնվելու և ամբողջ աշխարհեն իր շուրջ համախոհներ հավաքելու։ Արցախի Հանրապետության Մարդունի շրջանի Քարահունչ համայնքը 107 բնակիչ ունի, այս մասին Արցախ Պրեսի թղթակիցի հետ զրույցի ժամանակ ասաց է Քարահունչ համայնքի ղեկավար Արսեն Ղահրամանյանը։ 44-օրյա պատերազմեն ետք մեր գյուղին մեջ փերձորեն մեկ ընտանիք հաստատված է։ Վերջերս այդ ընտանիքը Կարմիր Խաչի Արցախի գրասենյակի կողմէ աջակցություն ստացած է։ Ազատ բնակֆոնդին մեջ 4 տուն ունինք, որոնք վերանորոգվել է ետք սիրով կդրամատրենք տեղահանված մեր հայրենագիցներուն։ Դպրոցի շենքը վերանորոգվելու գարիք ունի, այստեղ հաջախե 12 աշակերտ, մանկաբարձ չունինք, Քարահունչը գազաֆիկացված է, ապահովված է էլեկտրաէներգիայով և չրամատակարարմամբ, որոք մանչուրի խնդիր գաքյուղին մեջ ներկայացուցած է համայնքի ղեկավարը։ Անդրադառնալով ետպատերազմական շրջանին գյուղացիներու սպահված զութիանը Ղահրամանյանն ասաց է, որ գյուղի սեփական և վարձակալած վարելահողերու 70%-ը անցած է թշնամի դիրապետության տակ, սակայն գյուղացիները չեն ընկճվիր, կշարունակեն արարել իրենց հայրենիքին մեջ, անոնք հիմնական անաստաբահությամբ և հողագործությամբ կսպահվին։ Western Armenia TV-ի եթերով Շամշիկ նորաձևության սրահի հիմնադիր Աննա Ավետիսյանը ներկայացուց հայկական ավանդական դարազի ձագումն ու պատմությունը, նշելով, որ Արևմտյան Հայաստանի տարբեր շրջաններու մեջ դարազը գրած են որպես առօրյա հագուստ։ Դարազները կդարբերվին ցևով, չափերով, գդորի որակով, քույներով և այլն։ Սասունի մեջ առավելապես գրած են հաստ գդորե, բաց քունային համադրությամբ դարազներ, որոնց ամբաժան մասը կազմած է ոչխարի մորթը, հաշվի առնելով նաև, որ տարածքը լեռնային է և ավելի ցուրտ։ Վասպուրական և մարաշար անցնացած են առավել շքեղ սկեսներով, որոնք իրենց վրա կգրեն յուրահատուկ նախշազարդեր։ Աննա Ավետիսյանը ընդրադարձավ նաև ավանդական դարազներուն, նորաձև ներկայացնելու ներկայիս միտումներուն, նշելով, ինքը նույնպես կայլ կատարած է այս ոլորտին, վերագանքնելով Վան Վասպուրականի Մարաշի և այլ շրջաններու դարազներն ու անոնց զարդանաշխերը, անոնք կրգին ներկայացնելով աշխարհին։ Կոստանդու Բորիսի մեջ հրատարակված ժամանակ օրաթերթը ամենահին հայերեն օրաթերթն է, որը 114 տարի վեր անընդհատ լույս կտեսնե։ Ինչպես նշած է թերթի գլխավոր խմբագիր Արա Քոչունյանը, թերթի աշխատակազմը կցանկանա ժամանակակից լրատվական միջավայրին համապատասխան քայլեր ձեռնարկե, անոր համար պետք է պատրաստվի, որը նաև ֆինանսական միջոցներ կպահանջե, թերթի ունի պաշտոնական գայք, ինչպես նաև ներկայություն սոցիալական ցանցերուն։ Գործունեության մաս է նաև քրկերու հրադարագումը, այսինքն այս միայն թերթ չէ, այլ բազմակորձարութային գարույց։ Թերթին մեջ մանրամասն ներկայացված է բռնազավթված Արևմտյան Հայաստանի հայության իրավունքներու, պետության հետ ունեցած հարաբերություններու մասին իրադարձությունները, ինչպես նաև Հայաստանի Հանրապետության առնչվող հոդվածներ կդպագրվին։ Արևմտահայերենով հաղորդակցողներու համար ժամանակ օրաթերթի բացակայությունը փարոյա լքիչ հանգամանք է, քանի որ անոնց համար այդ ամուր հենարան է մամուլի տաշտին մեջ։ Միգրացիոն ծառայության պետ Արմեն Ղազարյանը առցանց տարբերակով մասնակցած է ՄԱԳ-ի միգրացիայի միջազգային գազմագերբության խորհրդի 112-րդ նիստին, համավարակի աստեցությունը սահմաններու վրա, միգրացիա և շարժունություն, թասեր քաղելով և պատրաստվելով ապակային խորաքիրով, նիստը կայացավ Ժնևի մեջ և նվիրված էր գազմագերբության 70-րդ հոբելյանին։
Անցյալ դարին մեզի համար մարդահրավերներով լի էր ոչ միայն համավարակով պայմանավորված, այլ նաև Արցախի թեմ Ադրբեջանի կողմից ցանցազերծված պատերազմի պատճառով, որը կսպառնար ոչ միայն ընդհանուր խաղաղության ու անվտանգությանը, այլ և պատճառ դարձավ դարաձաշրջանային մարդասիրական ճգնաժամի և զանգվածային դեղահանումներու համար, նշեց Ղազարյանը։ Մանրամասնելով, որ հարձակումներու հետևանքով ավելի քան 91,000 քաղաքացի դեղահանված է, որոնց 88%-ը կանայք և երեխաներ են։ Բռնազավթված Արեմտյան Հայաստանի մեջ լույս տեսած Յենի Օսկյուր պոլիտիկաթերթի լրագրողն ու Բարոզանյանը հրադարագած է ձավալուն հոդված, որտեղ ընդրադարձած է հայասքի ազատագրական պայքարներուն իրենց հայրենասիրությամբ ու հերոսությամբ առանձնացած և պատմության մեջ հետք ցկած այնպիսի հերոսներու, ինչպիսին են աղբյուր Սերոփը, Անտրանիկ Օզանյանը, Գևորգ Չավուշը, Սոսե Մայրիկը և Արցախյան պատերազմին անմահացած Լեոնիդ Ասկալտյանն ու Մոնթե Մելքոնյանը։ Չորանցնացնելով իր արմել լրագրողը հադուկ հիացմունքով շեշտած է անոնց բոլորին միավորող այն մեծ հայկական հոգին, որուն հաղթելը կամ ձունգի բերելը անհնար է և որը բնորոշ է միայն իսկական հայ քաչորթիներուն։ Իր հոդվածի վերջը հեղինակավ է ցուցած է Լեոնիդ Ասկալտյանի հետևյալ խոսքերը. «Ես կմեռնեմ Ստամբուլի բադերի տակ» և ավել ցուցած է 100 տարի ետ հայոց ազատամարդը այժմ կշարունակեն Ռոժավայի, Նահադակն ու Բարոզանյան գումարտակի անդամները, ովքեր համեստ, բայց նույնքան հաստատակամ հետևորդներն են։ Քեղարքունիքի մարզի ներքին Քեդաշեն քյուղի թեմեր թամբարանաթաշի բեղումներ են հայտնաբերված խեցեղենը, զենքը, բերջանքի արարգաները և այլ նյութեր հանձնված են պատմամշակութային արգելոց թանգարաններու և պատմական միջավայրի պահպանության ծառայություն բուագին։ Հնագիտական արշավախումբի ղեկավար Աշոտ Փիլիպոսյանի խոսքով բեղումները իրականացվել են 40-ն ավելի թամբարանի մեջ։ Հնակետի փոխանցմամբ թամբարանները դարբեր ժամանակաշրջաններով թվակրված են, միջին բրոնզի վաղ շրջան են մինչև երկաթի լայն տարածվելու թարաշրջան, այսինքն շուրջ 1500 տարի թամբարանաթաշը բարբերաբար օգտագործված է։ Հնակետը նշած է, որ մեր թվարկութենը առաջ 3-րդ հազարամյակենը սկսած հայկական լեռնաշխարհը միշտ եղած է խիտ փնագեցված և վեղված։ Նույթը ցույց տված է, որ Սևանի ավազանը, Արարատյան թաշտավայրը, Բարձր հայքը, Վանի ավազանը պատմամշակութային մեկ ընդհանրության մաս կգազմեն։ Զնդուկ կայքեցու ճամփայլած Արեմտ հայերեն զանազան աղբյուրներ, նյութեր, ծրագիրներ և գործիքներ համախմբելու և դրամատրելի դարձնելու միտումով։ Հիմնվելով Քալյուս Գյուլբեգյան հիմնարկության հայկական բաժանմունքի կողմէ, Արեմտայրենի զարգացման թափ տալու համար որդեգրված մանկավարժական հաստատ ու փորձված մոտեցումներու վրա Զնդուկը կուզէ ստեղծել հայալեզու ամբողջ տիեզերքմը, որ ծառայէ լեզվի ուսուցման և յուրացման, բայց մանավանդ երեխային, բադանին ու անգե անդին երիտասարդ չափահասին ընկերանա տարիներու ընթացքին, անոնց առջև աշխարհը փանալով իր զանազան երեսակներով, ավելի մանրամասն ծանոթանալ հղումով, որը տեղադրված է մեր կայքեչին։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը, հաջորդին թեզի կներկայացնենք հայ ժողովրդական Էջմիածին բարերք։Սալովակյան ողջական դարբերակը ներկայացված Արեմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության պաշտոնական Գայքեչեն, մնացեք խաղաղությամբ։